Բարև, այսօր առաջարկում եմ սկսել հաղորդումը աղցանով, տաք աղցանով։ Եթե ասեմ, այս աղցանի բաղադրատոմսը սիրով մեզ է տվել Գևորգը, եւ շատ երկար սպասում է, թե երբ են պատրաստելու այս աղցանը։ Ասեմ, Գևորգ, մենք հենց այսօր կպատրաստենք քո տված բաղադրատոմսով աղցանը, որի մեջ գլխավոր դերում է բազուկը։ Եթե ասեմ, բազուկը հրաշալի մաքրում է արյունը եւ մարդու օրգանիզմից հանում է տոքսինները։ Դե ինչ, սկսենք։ Ասեմ, ինչ է հարկավոր աղցանը պատրաստելու համար։ Նախապես խաշած բազուկ, թարմ գազար, գլուխսող, սխտոր, մաղադանոս, ընկույս, կիտրոնի հյութ, աղ, աղացած կարմիր սև պղպեղներ, նոր, կանաչ ռոլով բացոյացված և բուսայող։ Ես պետք է խնդրեմ նորը մաքրել։ Իսկ ես սկսեմ պատրաստել աղցանը։ Գործ ենք դնում տապակը, քանի որ սա տաք աղցան է։ Թող բուսայուղը տաքանան։ Ինչ է, կտրատենք սոխը։ Իսկ ինչպես կտրատեմ սոխը, կիսաուղակներով թե մանր։ Իսկ մի գուցե կիսաուղակներով, թե ավելի հաճելի ատամի տակ կառնի։ Մանր, լավ, մանր։ Բաղադրատոմսը ինը չի, բայց ինչ ուզեմ կարող եմ մանր, կարող եմ նաև կիսաուղակներ, բայց կկտրատեմ մանր, կարծում եմ, թե կիսաուղակներ, լավ, մանր, բայց կարելի է նաև կիսաուղակներով։ Նաքիշ, թող լինի մանր, այնպես չի, որ շատ կողմ եմ, բայց այնպես չի, որ դեմ եմ, մանր, մանր։ Սա այսպես, քեչով անցկացնում ենք գազարը, ու սոխը տապակում ենք։ Գազարը վերցնում ենք թարմ, բազուկը նախապես խաշած։ Են ով ա գազարի մնացած ուզում, վերջի մասերը, համեղ մասերը, ամբողջ վիտամինների պաշարը, այսպես ամբողջ վիտամինների պաշարը մնացել է վերջին մասում, բայց կարծում եմ Գևորգին չհասավ։ Ա, բերանում պարում ես, հետո կոխանց ես հասկանել ես։ Խառնենք։ Առաջարկում եմ հենց այս պահին լցնել կիտրոնի հյութը։ Իսկ հիմա սխտորը ճզում ենք և մանրացնում, և արդեն հերթ հասավ բազուկին։ Կան մարդիկ, ովքեր ձեռքով բազուկը մշակում են, հետո շատ երկար լվանում են։ Եթե ասեմ, գույնը հանելու համար ձեռքերից կարելի է կիտրոնի հյութը օգտագործել, կիտրոնի հյութը, կամ կարելի հենց ձեռնոցով աշխատել, ձեռնոցը դեն նետել։ Մենք հենց այդպես կանենք, բայց մի տեսակ լավ չի խաշվի բազուկը, խրթխրթան է։
bazuki aiskana. Ok, hai să arătăm cum se face. Ai հիմա Գևորգը կհամտեսի և կասի, աղցանը ստացվել է, թե ոչ, արի, Գևորգը, այդ տեսնել, կպատմես նաև, թե ով է պատրաստել այս աղցանը, որտեղից ես այս բաղադրատոմսը գտել, պեղել, ահա, նուրը, դե խնդրեմ, նուրը և մաղադանոսը թողնում քեզ, սա քեզ, վերցրու, աղցանը, մոտ դնեմ, ձևավորի ինչպես ուզում ես, ես ապսե բերեմ քո համար. Սա ում բաղադրատոմսն էր? Սա, մորաքրոջս բաղադրատոմսն էր. Մորաքրոջը՞տ? Այո. Ահա. Դե կարող ես բարևներ վարդ։ Շնորհակալություն բաղադրատոմսի համար։ Դա դիր թող նկարեն, տեսկը տեսնելու համար, սա էլ դու փորձիր, հետո կասես քո կարծիքը ներծրում։ Դե, ստացվել եմ։ Շատ լավ։ Իդեպ խորուրդ մորքուրին, տապակելուց հետո բուսայուղով վերջում, կարել է ուղակի ձիթայուղը ավելացնել առանց ջերմային մշակման ենթարկելու, կարծում համ ավելի համով կստացվում, ինչպես կարծում։
Ca, hai, lăsați stați. Deci, պատրաստեք եւ ըմբոշխնեք. Բազուկով տակաղցան։ Բազուկ նախապես խաշած կամ ջրոցում խորոված 1 հատ, գազար 1 հատ, սող 1 գլուխ, սխտոր 1-2 պճեղ կարելի է վերցնել դրա փոխարեն թարմ սխտոր, մաղադանոս փոքր փունջ, բուսայուղ, ընկույզ 2 ճաշի գդալ, կիտրոնի հյութ մոտավորապես 1 թեյի գդալ պետք կգա, նրան հատիկներ են պետք գալու մոտավորապես կես բաժակ, կանաչ ոլոր պահածոյացված մեզ պետք կլինի 150 գրամի չափ աղ ու պղպեղներ։ Պատրաստման եղանակը. Սոխը մանր կտրտել, բուսայուղով տապակել, ավելացնել խոշոր քերած գազարը, կիտրոնի հյութը, ապա ավելացնել մանր կտրտած սխտորը, տապակել կես րոպե, որից հետո լցնել խոշոր քերած խաշած բազուկը։ Շոգի խաշել մոտ 10 րոպե, որից հետո հարկավոր է ավելացնել մանրացրած ընկույզը, մանր կտրտած մաղադանոսը, ոլորի ջրքամած հատիկները։ Հարկավոր է այս ամենը համեմել աղ ու պղպեղներով, խառնել, աղցանը լցնել ափսեի մեջ, վրան նռան հատիկներ շաղտալ և կարելի է մատուցել։ Այն համեղ է թե տաք, թե սառը։ Իսկ հիմա առաջարկում եմ պատրաստել շնել կլոպս։ Անվանումից կարելի է գլխի ընկնել, որ սա գերմանական ծագում ունի։ Ասեմ ինչ հարկավոր շնել կլոպս պատրաստել։ Կարտոֆիլ, տավարի աղացած միս, գլուխ սող, սամիտ, մաղադանոս, ալյուր, թթվասեր, համեմի սեր, մշկնկույս, աղացած կարմիր սև պղպեղներ, աղ և բուսայուղ։ Ամենաերկարը այս կերակրատեսակի մեջ մշակվում է ամենաերկարը ժամանակով կարտոֆիլը։ Սկսենք հենց նրանից։ Կացեի մեջ լցնենք սառը ջուր, և լցնենք արդեն կտրատած կարտոֆիլը։ Ոճախը հենց սկսեց եղան, կարելի ասենք մի փոքր աղ և կթողնենք խաշվի։ Վերջում եփաջուրը չթափեք, մեզ պետք է գալ։ Հերթը հասավ գլուխ սոխին, իսկ դանակի վրա օսլան մնացել է կարտոֆիլի։ Մինչ այս կտրատումը կարելի է տապակը դնել գազուճախին։ Այստեղ զոգայար խաշում ենք կարտոֆիլը և տապակում սոխը։ Կարտոֆիլը արդեն եռում եմ, այսինքն ջուրը եռում եմ, կարել է աղը լցնել, մի փոքր աղը լցնել։ Հ
հենց սոխնի փոքր գույնը փոխեց, տապակի մեջ տեսնենք աղացած իսկ ժամանակ չկորցնենք, ինչ անենք, կտրատենք կանաչիները. Ինչ ասնեմ, կանաչիներից մեր մոտ սամիթներ և մաղադանոս. Բացում ենք միսը, հեպսի գնդես չէ մլա, միասին տա կարտիկոր։ Համեմում ենք սա, պղպեղներով, ահենք անում, համը մի սերմ, մշկնք ույս, ավելացնենք ալիկը, այն այդը կարտոֆիլի եփաջրից, կարտոֆիլը գրեթե եփվել է, հարկավոր է քամել, տաքեմ, տաքե, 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 այվ խարմերից հետո ավելացնենք ֆետֆասերը, այն է տեղեցնենք ջերոցի տապակը, մի փոքր ուսա եղ լիցնում, լիցնում ենք խաշած կարտոֆիլը, և վրան մսային սոուսը. Սա դնում ենք ջերոցը, ջերոցը միացնում ենք վերևի մասը, մեզ ընդամենը հարկավոր է, որպեսզի լավ հետաքրքիր կեղև կապի, 100-92-100, և թողնում ենք այնքան, ինչև կապիր կեղև կապին,
Վերջում վրան կավելացնենք կամեջը եւ կմատիսենք։ Շատ հետաքրքիր։ Բույրն է։ Շնորհ կլոպսը։ Գևորգ, այնպես ստացվեց, որ դու այսօր իմ հյուրն ես, այնպես որ պետք է գաս, ուտես և ասես քո հատուկ կարծիք։ Նախ ցուցադրենք, դու մինչ այդ արի և ես կլսնեմ քեզ համար Շնորհ կլոպս և չմոռանանք վրան կանաչիներ, սրանք են Սամիթը և Մաղադանոսը, թող նկարեն հետո կլիցնեմ։ Շնել կլոպս, տավարի աղացած միս 300 գրամ, կարտոֆիլ 3 հատ, սող 1 գլուխ, Սամիթ փոքր փունջ, Մաղադանոս նույնպես փոքր փունջ, ալյուր 1 ճաշի գդալ, թթվասեր 1-2 ճաշի գդալ, մշկնկույս, մեզ պետք կգա 1/3 թեյի գդալի չափ, համեմի սերմ, կես թեյի գդալ, բուսայուղ, աղ ու պղպեղներ։ Պատրաստման եղանակը, կլպած և ոչ մանր կտրտած կարտոֆիլը գցել սառը ջրով կաթսայի մեջ, թողնել այն սկսի երալ, որից հետո մի քիչ աղանել, պետք է երբվի մինչև լրիվ պատրաստ լինի։ Մանր կտրտած սոխը բուսայուղով տապակել, հենց այն սկսի գույնը փոխել, ավելացնել աղացած միսը և խառնելով տապակել, գնդեր պետք է չլինեն։ Խճողակը համեմել մշկնկույզով, համեմի սերմով, աղ ու պղպեղով, մի քիչ ալյուր ավելացնել, խառնել, ապա կարտոֆիլի 1 բաժակ եփաջուր, թթվասեր ավելացնել, խառնելով հասցնել երման աստիճանի, կրակն անջատել, կարտոֆիլի կտորները ջրից հանել, լցնել ջեռոցի տապակի մեջ, վրան լցնել մսով սոուսը և դնել 200 աստիճան ջերմությամբ ջեռոցը, պետք է թողնել այնքան, որ երեսը թեթևակի չորանա և սկսի կարմրել, մատուցելիս վրան կտրտած կանաչի շաղտալ։ Քեզ էլ այսքան էլ քեզ մնաց, վերցրու, վերցրու սենդուկ էր, գթալը անմիջապես, հետ է, փոխանցում ենք խաչքին, դու սա փորձիր, ես եմ, որ դիմանում եմ, վերցրու, իսկ էթ հատուկ նրանց համար, ովքեր սիրում են զուգարմես հետ պատրաստել, ասեմ, ինչ է հարկավոր հաջորդ անգամ ձեռքի տակ ունենալ, սունկ պահածոյացված, մեկ դուպ, սպիտակ լոբի, դեղին պղպեղ, սող, սխտոր, սող, սավզի, լոլիկ սեպական հյութում և ձի թայյուղ, այդ կանը և կարծիքը, ոգի տակ է մի փոքր պտի սարը, որ կարվանայր համայն այդ ներդաշնակությունը զգար, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք